Ով հայոց մայրեր, այսպես է անվանում երգը, որը եւս մեկ անգամ ներկայացվում է ձեզ։ Սերգեյ Քեքեջյան։ Ով հայոց մայրեր, ով հայոց մայրեր, հայոց աշխարհի սուրբ մայրեր, ով հայոց մայրեր, ով հայոց մայրեր, հայոց աշխարհի սուրբ մայրեր. Խանարում եմ ես ձեր առաջ, ու գալիս եմ անձ այն ծնկի, աղոթում եմ երկնահարաջ, լույսի տաճար հայոց մայրեր. Աչքերիս մեջ կարացել են ձեր ծավերը բյուր դարերի, դուք արևի լույսնեք վարած արևածին հայոց մայրեր. Աչքերիս մեջ կարացել են ձեր ծավերը բյուր դարերի, դուք արևի լույսնեք վարած արևածին հայոց մայրեր. Աշխարհի սուրբ մայրեր, ախ հայոց մայրեր, ախ հայոց մայրեր, հայոց աշխարհի սուրբ մայրեր. Արագած ձեր ծնկի եկել, բաղադրում է Մասիսի պես, ուշքի եկեք, ծոցորվեց եք հայոց մայրեր, մաշտոտ ծնող մայրը երբեք չի խոնար մի չարի առաջ, այս չարածին չար աշխարում չարը խեղտեք հայոց մայրեր, մաշտոտ ծնող մայրը երբեք չի խոնար մի չարի առաջ, այս չարածին չար աշխարում
Սրբ ու իկ եկեջյան։ Thank you.